Մահվան մեկ դեպք կորոնավիրուսից մահացած 30-ամյա տղամարդը ուղեկցող հիվանդություններ չի ունեցել։ Լուկաշենկոն հայտարարում է, որ երկիրը ոչ ոքի չի տա, Պուտինը հայտնել է, որ կօգնի հարևանին։ Անօրինական մեխանիզմով հեռուստաարտադրանքի սպառում Շանթը դարձյալ ուշադրություն է հրավիրում լուծում չստացող խնդրի վրա։ Աստվածածնի վերափոխման տոնը այսօր խաղողորդնեք է։ Բարև ձեզ, եթերում հորիզոնի կիրակնօրյա թողարկումն է։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 168 նոր դեպք, դեպքերի ընդհանուր թիվը հասել է 41663-ի, մահացել է 30-ամյա մի տղամարդ, որը չի ունեցել ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան մեկ դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 1061-ի, որից 243-ը այլ պատճառներով։ Առողջացել է ևս 100 մարդ, առողջացածների թիվը հասել է 34584-ի։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 6018 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 185310 թեստավորում, երեկվա ընթացքում իրականացվել է 1521 հետազոտություն։ Իսկ Արցախում COVID-19-ի 2 նոր դեպք է հաստատվել։ Վարակակիրները Ստեփանակերտ քաղաքի բնակիչներ են, նախկինում հաստատված օժախի կոնտակտավոր դեր, առողջացել է 5 քաղաքացի։ Առայսօր COVID-19-ը ավտորոշվել է 254 մարդու մոտ, որից 248-ը հաղթահարել է հիվանդությունը։ Փաստացի բուժում է ստանում 5 ընդհանուր, մեկուսացված է 25 քաղաքացի։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ երկիրը որևէ մեկին չի պատրաստվում հանձնել։ Նա ասել է, թե գործադուլներից եւ ողոքի ակցիաներից բան դուրս չի գա։ Լուկաշենկոն ընդդիմությանը կոչ արել կրակի հետ չխաղալ եւ չսպառնալ անվտանգության ուժերին եւ նրանց ընտանիքներին, նշելով, որ նրանք պատկերացում չունեն, թե ինչպես դա կավարտվի։ Նախագահի խոսքերով զինված ուժերն ունեն բավարար ռեսուրսներ իրենց ընտանիքները պաշտպանելու եւ պետության անվտանգությունն ապահովելու համար։ Ավելի վաղ Բելարուսի նախագահը հեռախոսազրույց էր ունեցել Ռուսաստանի նախագահի հետ։ Լուկաշենկոն ու Պուտինը քննարկել էին Բելարուսում նախագահական ընտրություններից հետո ստեղծված իրավիճակը։ Երկու երկրների առաջնորդները վստահեցրել էին, որ Բելարուսում ստեղծված ցանկացած խնդիր շուտով կկարգավորվի։ Կողմերի խոսքերով գլխավորն այն է, որ այդ խնդիրներից չօգտվեն ապակառուցողական ուժերը։ Կողմերի միջև հեռախոսազրույցը տեղի ունեցել բելարուսական կողմի նախաձեռնությամբ։ Վերջերս Հորիզոնը ցուցադրեց մի տեսանյութ, որը բացահայտում էր պիրատների հանցավոր գործունեության մանրամասներն ու նկարագրում, թե ինչ անօրինական մեխանիզմներով է արտադրողից գողացվում հեռուստաարտադրանքն ու անվճար մատուցվում սպառողին, ցուցադրման ժամանակ սակայն տեղադրելով միանգամայն օրինական գործունեություն ծավալող ընկերությունների գովազդը։ Ասված որ պետությանն ու արտադրողին պատճառված հարյուրավոր միլիոների հասնող վնասը պարզապես զրկում է ոլորտին զարգացման հնարավորություններից։ Մեր ուսումնասիրությունները սակայն գնալով ավելի ու ավելի աղաղակող վտանգների ու թալանվող ֆինանսական միջոցների մասին են բացահայտում։ Ներկայացվող տեսանյութը բաժանորդագրման իրականացվող պիրատության սպառնալիքների մասին է։ Այստեղ նույնպես ամենատարբեր հոդվածների հատկանիշներով բնորոշվող հանցագործությունների պակաս չկա, ինչի վրա էլ հրավիրում ենք իրավապահ համակարգի ուշադրությունը։ Ցանկացած ճանաչելի նույնականացնելի ապրանքի գողության ժամանակ գողին ու գողոնը հայտնաբերելու նպատակով իրականացվող քայլերից է այն, որ փորձ է արվում պարզել, թե որտեղ եւ ինչպես է գողը իրացնելու վաճառելու գողոնը։ Քիչ չէ պատահել, որ գողությունից ուժած քաղաքացին իր մեքենայի գողացած անիվը հեռախոսը կամ մեկ այլ իր տեսնում է վաճառքի ու ծառայությունների կայքերից մեկում, ինչն էլ հիմք հանդիսանում բացահայտել մանր գողությունը։ Եթե քաղաքացուց գողացված այս կամ այն իրը նույնականացնելիս ինչ-որ հատուկ նշաններ ու հատկություններ են պետք ապացուցելու համար, որ տվյալ ապրանքը տվյալ քաղաքացուն է պատկանում, ապա ապրանքատեսակներ կան, որից սկզբանե պատկերավոր ասած կնքված են տարբերանշանով եւ ոչ մի դեպքում չի կարող կասկած կամ շփոթություն առաջանալ, թե ով է այդ ապրանքի օրինական իրավատերը։ Այնինչ դուք հիմա տեսնում եք ձեր էկրաններին, Շանթ հեռուստաընկերության սեփականությունն է, որը գողացվել է եւ վաճառվում է։ Պիրատների մասին մեր վերջին ռեպորտաժից հետո անօրինական գործունեությամբ զբաղվող ահա այս կայքը այնուամենայնիվ որոշեց դադարեցնել կորեական հեռուստասերիալի ցուցադրությունը, որի օրինական իրավատերը Շանթ հեռուստաընկերությունն է։ Սակայն ինչպես պիրատների գործունեության հիմնական առանձնահատկությունն է, այս պարագայում էլ փորձում են հնարավորինս խորը շփոթության մեջ գցել սպառողին եւ տարածում են ահա այսպիսի հաղորդագրություն։ Այստեղ բնականաբար չի ասվում, որ տվյալ կայքը որևէ պայմանավորվածություն չի ունեցել դորամայի օրինական իրավատիրոջ Շանթի հետ եւ մինչ այդ պարզապես գողացել է այն, ցուցադրել եւ դորամայի ցուցադրման ժամանակ տեղադրված գովազդից ապօրինի գումարներ է աշխատել։ Այս եւ նմանատիպ գողությամբ զբաղվողների գործունեությունն այնքան անարգել է, որ նրանք անգամ ազատորեն գովազդում են իրենց գողոնը։
Այդ վաճառքը գողացած ապրանքների ոչ թե ինչ-որ եզակի բնույթա, այլ իրանք կազմակերպված և պլանավորված ձևի են իրականացնում, այսինքն իրանք անում են սոցիալական ցանցերում վճարովի գովազդ, իրանք գովազդում են, թե ինչ ծառայություններ են մատուցում, ընդհանուր ցուցադրում են բոլոր հեռուստաալիքները, գներն են նշում և էլեկտրոնային, ինչպես նաև կանխի եղանակով ընդունում են վճարումը, այսինքն դու կարող ես իրանց հեռախոսահամարին որևէ վճարման համակարգով փոխանցում անել կամ պատվիրել ինքը այդ հեռուստա տուփերը, բոքսերը, TV, բերի քո տուն, գրասենյակ, տեղադրի և կանխիկ վճարես։ Այսինքն, եթե նման անձը մնում է պատասխանատվությունից դուրս, ապա դա մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունենում։ Սոցիալական ցանցերի հայտնի հարթակներում եւ այլուր տեղադրվող ու տարածվող այս գովազդների մասին տեղեկությունները իրավապահների համար կարող են հենց հաղորդումներ լինել հանցագործության մասին։ Սակայն դատելով ոչ մի պետական ռեգիստրում չգրանցված որևէ տեղակայման վայր ու իրական հասցե չունեցող, երբևէ ոչ մի դրամ պետական բյուջե չմուծող այս պիրատների բաժանորդների քանակից բավական մեծ թվով մարդիկ են հայտնվում բազմաթիվ սպառնալիքներով լեցուն ռիսկային այս ցուղակում։ Օրինական արտադրողների արտադրանքը թալանող եւ վաճառող այս չարիքին ժանորդագրվող ցանկացած մեկը կարող է նույնիսկ չպատկերացնել, որ դրամ է վճարում մեկին, ով որևէ կերպ պատասխանատվություն չի կրում այն ծառայությունների որակի եւ առհասարակ դրանց մատուցման համար, որոնք այդքան գայթակղիչ գովազդում է։ Քանի որ բուն օրինական արտադրողի հետ ոչ մի պայմանավորվածություն չկա, ցանկացած պահի ինչ-ինչ հանգամանքներից ելնելով արտադրողը կարող է ընդհատել տվյալ նյութի արտադրությունը եւ գողոն վաճառող պիրատը պարզապես էլ չի կարող գողանալ այն, ինչ էլ չի ստեղծվում։ Երբ որ անձը հայտնի չի եւ դու օգտվում ես այդ անհայտ անձի ծառայություններից, դու ցանկացած ժամանակ կարող ես կանգնել մի իրավիճակի առջեպ, երբ դու գումարը վճարել ես, սակայն այդ կայքը կամ այդ ծառայությունի գործունեությունը դադարեցրելա եւ դու փաստորեն վճարել ես չմատուցված ծառայության համար եւ դու ոչ մի հնարավորություն չունես այդ գումարները հետ ստանալու կամ ինչ որ իրավական գործընթաց սկսելու։ Եվ այդպիսի դեպքերը շատ են, թե Հայաստանում, թե այլ երկրներում, երբ որ մարդիկ վճարելով հարյուրավոր դոլարներ ձեռք են բերել TV բոքսերը, պլանավորելով, որ մեկ տարի պետք է այդ հեռուստաալիքները դիտեն, այդ կազմակերպությունը ինչ-ինչ պատճառներով կորում է և այդ վճարած գումարները մնում են փաստորեն բաժանորդի համար որպես կորուստ։ Սա վտանգներից մեկն է միայն։ Պիրատների անօրինական հարթակներին բաժանորդագրվողները բավականին լուրջ սպառնալիքի տակ են դնում նաև իրենց ֆինանսական անվտանգությունը, ինչը պետք է խանգարի մի հսկայական հեռուստաինդուստրիա թալանող գողին գողանալ նաև ձեր անձնական գումարները, երբ դուք նրան ինքնական տալիս եք այդ հնարավորությունը։ Երբ որ դու ձեռք ես բերում վճարում ես էլեկտրոնային եղանակներով, քարտերով, եվ տրամադրում ես քո քարտերի տվյալները մի անհայտ ռեսուրսի, երբ որ հայտնի չի, թե այդ տարածողը կազմակերպություն է, ֆիզիկական անձ է, ով է ընդհանրապես, դու վտանգի տակ ես դնում քո բանկային քարտի, քո անձնական տվյալները և ցանկացած ժամանակ այդ ընկերությունը կամ այն անձ, ով զբաղվում է անօրինական, ուրեմն այդ կոնտենտի տարածմամբ, ինքը նաև կարող է գողանալ քո բանկային տվյալները և ոտնցուկություն կատարել քո ուրեմն ֆինանսների նկատմամբ։ Ֆինանսական կորուստների սպառնալիքները այս չարիքի մի մասն են միայն։ Վնասի այն հսկայական տիրույթը, որ պատճառում են պիրատներն իրենց բաժանորդներին, անգամ առողջապահական ոլորտն է ներառում։ Ամերիկյան Digital Citizens Alliance եւ Եվրոպական Նագրան կազմակերպություններ են, որոնց իրականացրած հետազոտությունների արդյունքում բավականին վտանգավոր սպառնալիքներ են բացահայտվել պիրատների գործունեության վերաբերյալ։ Այս ընկերությունները հայտնաբերված ռիսկերի վերաբերյալ զեկույց են ներկայացրել ամերիկյան առևտրի դաշնային հանձնաժողովին, որտեղ հատկապես շեշտված են հետևյալ նախազգուշացումները։ Պիրատները եկամուտներ են ստեղծում համագործակցելով հակերների հետ, որոնք վնասակար ծրագրաշարեր են տեղադրում անվճար հավելվածներում, ինչը սպառողներին ենթարկում է իրենց անձնական և ֆինանսական տվյալների գողության, կրիպտոարժույթի արդյունաբերության, գովազդային ծրագրաշարի, դրամաշորտ ծրագրի, բոտնետների ռիսկի, օգտագործելով համակարգիչներ, որոնց միջոցով կատարվում են ծառայության ժխտման, DoS, հակերային հարձակումներ։
Пиратների դեմ պայքարի միջոցները բնականաբար ամենուր տարբեր են, սակայն պարզ տեխնիկական ընթացակարգեր կան, որոնց հետևում են, երբ այս չարիքը իրապես արմատախիլ անելու պատրաստակամություն կա։ Անօրինական գործունեություն ծավալող ցանկացած մեկի գործունեությունը տեխնիկապես հնարավոր է բլոկավորել ու կասեցնել հենց ինտերնետ մատակարարողների միջոցով։ Երբ որ ի հայտ է գալիս, ուրեմն այն կայքը կամ դոմենային հասցեն, որտեղից որ տարածվում է անօրինական հեռուստա կոնտենտը, ուրեմն պրովայդերը հնարավորություն ունի թե իրավական առումով, թե տեխնիկապես արգելափակելու հասանելիությունը դեպի տվյալ IP հասցե։ Սա առաջի ոնց որ գործառույթն է, որ պրովայդերը կարող է անել, եւ երկրորդը, եթե պրովայդերի ուրեմն host սերվերների վրա տեղադրված է անօրինական կոնտենտ, եւ եթե իրավատերը պահանջ է ներկայացնում պրովայդերին, որ գիտես, քո մոտ գտնվող սարքավորումների վրա տեղադրված է անօրինական կոնտենտ, անձը, ով դա տեղադրել է, մենք չենք կարող նույնականացնել, եւ խնդրում եմ միջոցներ ձեռնարկել, որպեսզի այդ կոնտենտի տարածումը արգելափակվի։ Ուրեմն պրովայդերը այդ իրավատիրոջից, հեղինակային իրավունքներ ունեցող անձից ստացած հարցումը ուղարկում է ուրեմն այդ ռեսուրսը տեղադրող անձին, ում հետ ինքը գտնվում է պայմանագրային հարաբերությունների մեջ, եւ ասում, որ գիտես, մենք ունենք պահանջ, որ դու խախտում ես այսինչ ընկերության հեղինակային իրավունքները, եւ եթե այդ ընկերությունը չի արձագանքում կամ առհասարակ որևէ հիմնավոր բացատրություն կամ տվյալներ չի տրամադրում, ապա դա հիմք է պրովայդերի համար, որպեսզի հասանելիությունը դեպի այդ ռեսուրս ինքը սահմանափակի։ Իրականությունը մեզանում, սակայն բացարձակ այլ է։ Հայկական հեռուստատեսային արտադրանքն անարգել թալանվում ու վաճառվում է թե Հայաստանում գործող պիրատական խմբավորումների կողմից, թե դրսում տեղակայված ցանցերի կողմից, որոնք դարձյալ անարգել օգտագործում են հայկական արտադրանքը։ Բանը հասել է անգամ այնտեղ, որ ձևավորվել է ոչնչից գումար վաստակող կեղեքիչների մի խավ, որը զբաղվում է կայացած խոշոր պիրատական ցանցերի բաժանորդագրությամբ ու վաճառքով։ Միայն բաց տեսանելի տվյալների համադրմամբ ամենահամեստ հաշվարկներով ամսական 500 միլիոն դրամ գողացվում, ոչնչանում, կորում է եւ չի հասնում հայկական օրինական հեռուստաարտադրանք արտադրողին եւ չի համալրում պետական բյուջե։ Այստեղ բնականաբար արդեն ավելորդ են դառնում այս ոլորտի զարգացման, միջազգային հեղինակավոր հարթակներում ներկայացվածության եւ մեր երկիրն ու հայկական ինքնությունը աշխարհին ներկայացնելու մասին բոլոր խոսակցությունները։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Այնինչ դուք այս պահին դիտեցիք, պիրատների անօրինական ավերիչ գործունեության մասին պատմող արդեն երկրորդ ծավալուն անդրադարձն էր վերջին երկու շաբաթում։ Այս նյութերում ներկայացվող գողության ու թալանի ակնհայտ տեսանելի օրինակներն ու պիրատների անարգել գործունեության մասին փաստերը ինքնին հաղորդումներ են հանցագործության մասին։ Տեսանյութերում նույնպես հրավիրվում է պատկան մարմինների ուշադրությունը հանցավոր այս գործունեության վրա, եւ առողջ տրամաբանությունը հուշում է, որ իրավապահներն արդեն պետք է որ զբաղվելիս լինեն նշված երևույթով։ Այսօր առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Աստվածածնի վերափոխման օրը։ Այն 5 տաղավարտոներից 4-ն է եւ Աստվածամորը նվիրված 7 տոներից ամենահինը։ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնակատարության օրը Սուրբ Պատարագից հետո կատարվում է խաղողի օրնություն։ Օրնվում է նաեւ ամբողջ բերքը։ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնին պատարագ է մատուցվել ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Այսքան այսօրվա համար, Հորիզոնը եթերում կլինի վաղը առայժմ։